40-ամյա Կարինե Առաքելյանը գտավ կողակից և համաձայնեց նրա հետ ապրել ժամանակ առ ժամանակ։ Հիմիկվա իմ կյանքը, որը որ ես խոսքի հիմի ապրում եմ, իմ երեխեքն են ապրում, իմ սխալ ճանապար ընտրելն էր։ Երկու երեխաների մայրը միայնակ է մեծացնում զավակներին, երեխաների հորից ոչինչ չպահանջելով։ Իմ երեխեքի համար համ հայր եմ, համ մայր։ Հա, էլի իր հերը, որ գալիս է, իմ երեխեքը միատ, որ պապա ասում են, իմ համար էթի, չգիտեմ, երջանկություն է, բայց այն լիարժեքը չի, որը որ ես կուզենայի իմ ընտանիքում լիներ։ Ինչպես Կարինեն է ասում, ինքը գիտակցում է իր սխալը և հաշտվում իր կատարած ընտրության թողած հետևանքների հետ։ Ոչ մեկին չեմ մեղադրում, մեղադրում եմ ինքս ինձ, որ այս կյանքով սենց իմ երեխեքի մեծացնում եմ։ Կարինեի ներկայիս խնդիրների, ընտրած ճանապարհի, դրա թողած հետևանքների և տնակում ապրելու պատճառների մասին մենք կխոսենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Գաղտնիք պահելով, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ես անկեղծ չհասկացա այն ամբողջ հուզմունքը, որը դուք ունեիք այդ նկարահանման ժամանակ, ինչի էիք անընդհատ ձեզ մեղադրում ինչ-որ մի բանի համար։ Այդ ինչ ընտրության հարց է, որը դուք ինքներդ ձեզ չեք ներում, ոնց հասկանում եմ։ Նրա համար հրաշք չեմ, որ ես Կապանից եկա, կապնվեցի ամուսնացած տղամարդու հետ և իմ կյանքը սխալ դասավորեցի։ Ես կարայի նորմալ կյանքով ապրել, բայց ես ինձ եմ մեղադրում, ոչ մեկին չեմ մեղադրում։ Հիմա եկեք մի բան հասկանանք։ Նախ ձեզ որևէ մեկը այստեղ չի եկել քննադատելու։ Ես հիմա ձեր ձեռքերի դողոցն եմ տեսնում, ինքս ինձ վատ եմ զգում արդեն։ Խնդրում եմ ջուր կբերեք տաղավար։ Նրա համար եմ հուզվում, որ իմ երեխեքը այս կյանքին արժանի չէին։ Ես չգիտեմ, կարա ես ուրիշ կյանք իրանց դուք ընտրել եք ու ձեր ընտրության հետ, ոնց հասկանում եմ, համաձայն չեք։ Թույլ կտաք ես հետ գնամ Կապան հասկանալու համար, ինչ է տեղի ունեցել։ Որ տարիքում եք Կապանից Երևան եկել։ 24 տարեկան։ Խնդրում եմ մի կում ջուր կանեք։ Կապանից 24 տարեկանում գալիս եք Երևան, ի՞նչ նպատակներ։ Աշխատելու նպատակով, դե ես ամուսնացած բաժանված էի, 2 տարի կյանքս չդասավորվեց, մայրը չունեի, սենց ասեմ, խորդ մամայի հետ էի ապրում, հայրիկիս հետ էի ապրում, չուզեցա իրանց նեղություն տայի, ուզեցա եկա Երևան, որ աշխատեի։ Իսկ ի՞նչն էր, որ չէր ստացվել առաջին ամուսնության ժամանակ։ Դե չգիտեմ, չհարմարվեցի, 18 տարեկան էին վաղթ, որ ամուսնացա։ Ահա։ Հետո ձեր ընտրությունն է եղել, թե ձեզ… Չէ, իմ ընտրությունը չէ, բայց… Ուղորդել են, այսպես ասեմ։ Կյանքի բերումով ես, չգիտեմ, ամուսնացա, սենց, չգիտեմ, ոնց արտահայտվեմ, բայց գիտեմ, որ ես պիտի չգայի Երևան, այդ մարդու ընտանիքը պիտի չքանդեի, չի քանդվել, ճիշտ ասած, չի քանդվել, բայց էլի որ… Չգիտեմ, իմ երեխեքին, որ ես սենց տենում եմ, դժվարությամբ եմ պահում, ես ինձ վատ եմ զգում։ Ինչ կարգավիճակում եք դուք։ Ես շատ վատ կարգավիճակում եմ։ Չէ, դուք որպես կին, ինչ կարգավիճակ եք։ Սիրուհու կարգավիճակում եք։ Ինքը ինձ որպես սիրուհի չի համարում, որպես իր երկրորդ ընտանիքը համարում, բայց չգիտեմ, ես ինձ վատ եմ զգում, որ այսօր ես այդ մարդու ունի թոռ ունի, երեխեք ունի, չգիտեմ, վատ եմ զգում։ Իսկ սկզբանե ձեզ ինչ խոստացավ, որ համաձայնվեցիք երեխա ունենալ, հետ չգնալ, Կապան, կարծում այդտեղ բավականին կշիռով խոստումներ են եղել։ Դե չգիտեմ, դուրս եկավ, ճիշտ ասած, ասեցի, որ ամուսնացած բաժանվածել եմ, ինձ մի հատ հարմար կողակից լինի, ու ես ապրեմ։ Հետո էի երկրորդ անգամ ամուսնանալ, մտածեցիք, եթե ամուսնալուծված եք, ուրեմն կողակից։ Ինչու, ինչու եք մտածում, որ կյանքը 24-ում ավարտված է եւ լավագույն բանը ինչ կարող եք անել, դա տարիքով մեծ տղամարդու, ով արդեն թոռներ ունի, հետը կապվելն է։ Այդքան էլ ինձնից մեծ չի, 6 տարով է մեծ, բայց թոռներ ունի։ Թոռ ունի, այո։ Իսկ տղամարդը թողել են տանիկը իրեն։ Ոչ, այսինքն զուգահեռ ձեզ հետ ունի նաև ընտանիք։ Հա, ունի ընտանիք, բայց ես չեմ ուզում, որ իր ընտանիքը իմանա, որ ես հիմա կամ, գիտեր սկզբից, որ կամ, բայց հիմի չեմ ուզում, որ իմանամ, որ կամ։ Անունը չենք տա, Տիկին Կարինե ջան, բայց դուք ինչպես եք դա հանդուրժել։ Ես
դրա համար մեղքի զգացումով ես ապրում եմ։ Ես թողել գնացել եմ Ղափան, երեխին որ ծնվել էր, որ իր ընտանիքը, հա, ընտանիքը քանդ, որ ուզում էր քանդվել, ես թողել գնացել եմ Ղափան, որ հանկարծ չքանդվի, իմացան իր ընտանիքը։ Հետո այնենց արեցի, որ ինքը եկավ հետևիցս, բա չէ, մենք երեխա ունենք, չի լինի, ես այնենց կանեմ, որտեղ էլ չքանդվի։ Ու ես հետ եկա ճիշտ ասած, բայց ինքը հարթեց այդ ամեն ինչը։ Հետո իրանց տունը էլի տենց խոսակցություն եղավ, մենք ինքը թողեց 3 տարի։ Մենք գնացինք Վարդենիս, աշխատեցինք, անասնապահություն էինք պահում միասին, թրիկ, ամեն ինչ, ինչ գործ եղել է, արել ենք։ Հետո որ իր տղեն բանակից եկավ, մեկ էլ իր աղջիկը մի քիչ խնդիրներ ուներ, որ եկանք, ես իրան ասեցի, դու ավելի լավ գնաս, ես կմնամ կաշխատեմ, հետո որ բան լինի, ինքը հետ եկավ։ Այսինքն ինքը 3 տարի ձեր հետ Վարդենիսում ապրել է։ Հա, իր ընտանիք չի գնաց։ Դե տեսեք, այստեղ փաստորեն երկրորդ ընտանիք է իրոք, այստեղ սիրուհու խնդիր չկա։ Ինքը այդ ընթացքում 3 տարվա ընթացքում չէր հետաքրքրվում իր ամուսինը որտեղ։ Հետաքրքրվում էր, չէ, չէր հետաքրքրվում, իր մայրիկներ հետաքրքրվում, իր քույրիկները, հետո որ ինքը հետ եկավ։ Ձեր հետ կապի դուրս եկել են։ Չէ, դրանից հետո ձեզ մեղադրական ինչ որ սկզբից, որ առաջնեկը սպստիկ էր, նոր էր ծնվել, այդ վաղթ, իսկ դրանից հետո ոչ։ Այսինքն կապի դուրս գալ ինչ նկատի ունեք, հարաբերություններ էին ձեզ հետ փորձում պարզել։ Չէ, խոսացին, հեռախոսային խոսակցություն, իր մայրը, ես որ գնացի Ղափան, ինքը տնից հելավ։ Իսկ կինը։ Կինը ոչ մի բան, կինը իր մոր հետ էր մնում, իր այդ ամբողջ։ Այսինքն մայրիկն է հարցերը լուծել այն կողմում, դուք կնոջ հետ երբևէ շփում չեք ունեցել։ Չէ, կնինքը ուղղակի ինձ մեղադրեց, որ պետք չէր այս կարգի։ Հիմա ես նույնիսկ կասկածի տակ չեմ դնում, որ նա կարող է ձեզ և ձեզ ընդունել, սիրել, գնահատել որպես կին, և մյուս իր ընտանիքում, օրինական ընտանիքում եղած կնոջը, որովհետև ոնց հասկանում եմ, ամեն դեպքում, եթե տղամարդուն հարմար չլինի, ու դուք էլ եք ենթադրում եմ դա հասկանում, նա ինչ որ մի կետում կհրաժարվի այդ անհարմարությունից, ճիշտ է։ Այսօր ինքը չի ուզում ոչ այն ընտանիքը թողնի, ոչ էլ երեխաներին։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Ես կարծում եմ, որ ոչ մի երեխա տղամարդուն պահել չի կարող, այստեղ ուրեմն սեր կա, որ տղամարդը մնում է։ Եթե սեր չլիներ, տղամարդը թողներ ու կհեռանար։ Ուրեմն ինքը տղամարդն էլ չի կողմնորոշվում։ Տիկին Կարինեի պահվածքը ազնիվ չի։ Տիկին Աբրահամյան, այն կողմում էլ կա ձեզ սեր, որ այնտեղ էլ է մնում։ Կան, այդպիսի տղամարդիկ։ Ես հավատում եմ ձեզ։ Նաև կան տղամարդիկ, որոնք երեխա են ունենում և ամուսնալուծությունից հետո, այստեղ իմ դառը փորձնեմ ասում, բացարձակ չեն էլ հիշում այդ երեխային, և ուրիշ օտար տղամարդիկ, էլի իմ փորձից եմ ասում, այսօր ես ամուսնացած եմ երկրորդ անգամ, շատ ավելի մեծ հոգ են տանում և շատ ավելի մեծ սեր են տալիս այդ երեխային։ Այսօր իմ աղջիկը 14 տարեկան, իմ ամուսնուն պապա է ասում, և դրանով ամեն ինչ ասված է։ Երեխան հիմա նորմալ քայլում է։ Հա, ձեռն էր։ Ձեռքը, հա, պահի տակ, որ դաս գրում է, շատ է հոգնում, թուլանում է, գումարի պատճառով չեմ կարողացել բերել, մի հատ նորից նայեին, տարին հեսա հունիսին կլրանա։ Հայրիկը մասնակցություն ունեցել է երեխայի վիրահատության այդ ամբողջ ընթացքում արված ծախսերի հետ։ Այո, դե ծախսերը երեխային բանով եմ, այն ուղեգրեն թղթերով եմ վերել ու անվճար արեցի, այո։ Չէ, մենք վիրահատության մասին գիտենք, որ այդ տարիքում երեխայի համար ամեն նախատեսված բուժօգնությունը եղել է անվճար, բայց հիշում ենք, չէ՞, բուժ ծախսերով միայն չի սահմանափակվում հիվանդանոցում լինելը, կենցաղային որոշակի ծախսեր եւ այլն։ Չի կարողանում բերել եւս մեկ անգամ զննման երեխային, դա բացի դրանից Կարինեն լռում է, բայց ինքն էլ ունի խնդիրներ Վահանաձև գեղձի հետ եւ այլ։ Տիկին Կարինե, երբեք չընկճվեք։
դուք մայր եք եւ ունեք երկու երեխա, անկախ նրանից թե ինչ կարգավիճակում մենք քննադատեցինք թե չքննադատեցինք, ուղղակի այսպես դիսկուսիայի տարբերակով, դուք պետք է լինեք ուժեղ եւ դուք պետք է մեծացնեք այդ երեխաներին, դուք պատասխանատվությունն եք կրում այն երեխաներին, որոնք ձեր սիրո պտուղներն են, առանց այո, Մանուկյան, ես ուզում եի շարունակել, որ ձեր օրինակը չլինի այդ երեխաների մեջ, ոնց որ դուք եք մեծացել այդ, հասկանում եք, խորտ մոր հետ եւ առ այսօր դա ձեզ տանում եք ձեր հետ, ձեզ տանջում է դա։ Ինքը որ գալիս է իմ երեխաները, որ մի հատ պապային ասում, ես չեմ ուզում իմ երեխաները կանգնել։ Ոնց ես եմ եղել, նույնն էլ իմ երեխեքը լինեն։ Կարինե, տեսեք, ինքը գալու է երեխաները, էլի տեսնելու են, տեսակցությունները լինելու է, բայց Տիկին Հովանեսյան, ձեր հարցին ինչ է լինելու այդ տղամարդու վերջը, տեսեք, ինքը արդեն ունի առողջական խնդիրներ, պապիկա դարձել, հես այդ առողջական խնդիրները կկուտակի, կավելանա եւ կգնա կվերադառնա այն ընտանի, հանգիստ կապրի են ընտանիք։ Մենք այստեղ լսում ենք եւ փոխանակում ենք կարծիքներ, բայց երբեք որևէ մեկին ոչինչ չենք պարտադրում։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք։ Կհանդիպենք ցտեսություն։